Մայրաքաղաքի կենտրոն վարչական շրջանում ապրող այս բնակիչը ինքն է մաքրում իր շենքի շրջակա հատվածը։ Մեր տան մոտերքը շատ կեղտոտա, չեն հավաքում զիբիլները, ինչ ասեմ, մաքուր չի, հավաքարարները չեն գալիս օրերով, ես ինքս անձամբ ես եմ մաքրում։ Մեր պատուհանի դիմաց ես եմ մաքրում, ես եմ հավաքում։ Աղբահանության խնդիրը մայրաքաղաքում մեծ չափերի հասավ անցած տարի, երբ քաղաքային նոր իշխանությունները դեռ չէին ձևավորվել։ Ավականու ընտրություններից հետո իրավիճակը կարծես թե շտկվեց, սակայն վերջին օրերին բողոքները վերսկսել են։ Կիլիկիա թաղամասն եւ շատ վատ է մեր աղբանության վիճակը, ասենք ամիսը 1-2 անգամ 1 մեքենա գա, առանց որևէ ազդանշանի, առանց որևէ բանի կանցնի եւ փաստացի ասենք մենք ինքներս համարյա օրը մեջ կամ ամեն օր պետք է աղբտանենք մոտավորապես 300 մետր այն կողմ, պետք է ասենք այդքանը վերցնենք տանենք։ Եթե ասենք այդ ուտելիքների մնացորդները, որոնք որ ասենք որևէ ասենք հյութն իրենցից թողնում, ասենք չռչռալով մեր ձեռը պետք է վերցնենք կամ մի քանի հատ տոպրակ ավելացնենք։ Մայրաքաղաքի կենտրոնական տեսանելի հատվածներում իրավիճակը համեմատաբար բարվոք է, սակայն արդեն երկրորդային փողոցներում պատկերն այսպիսին է։ Իհարկե փողոցը գնալուց տենում եմ կեղտը զզվում եմ։ Միանշանակ։ Հիմա ձմեր է, ասենք ինչ որտեղ ասենք ձմերուկի կլեբ եմ ինչ բան չկա, ասենք գարշահոտությունը այդքան սուր չի, բայց հենց ամառը գալիս է սարսափելի վիճակ է դառնում։ Գիշերներն են գալիս, ճիշտ ասած ես խանգարում են, լսում է ձեները, բայց ամեն օր ոնց որ գալիս են։ Բայց դե շուտ է լցվում այդ աղբամանները։ Այս պայդրությամբ նորմալ է, բայց շատ հաճախ ենք տեսնում, որ աղբա դուրս է գալիս աղբամաններից ու ամբողջ տարածքները սկսում է աղբ դառնալ։ Պատկերը առավել անմխիթար է մայրաքաղաքի ծայրամասային հատվածներում։ Էրեբունի վարչական շրջանի այս հատվածում գործում են մի շարք գործարաններ, որոնց հարակից տարածքները վերածվել են իսկական աղբանոցի։ Մոտ գտնվող բնակավայրերից մարդիկ աղբը ուղղակի դուրս են նետում ավտոմեքենաներից ու անպատիժ հեռանում։ Մայրաքաղաքի աղբահանությունն իրականացնող սանիտեք ընկերության մեքենաները այս տարածք չեն մտնում, իսկ տարածքի մոտ գտնվող առաջին աղբաման այնքան հեռու է, որ այն իր նպատակին ուղղակի չի ծառայում։ Էրեբունի վարչական շրջանից ընդամենը ասել են, որ հնարավոր չէ այս տարածքը սպասարկել։ Միջդեռ գործարանների սեփականատերերը ամեն ամիս պարտաճանաչորեն վճարում են չիրականացված աղբահանության համար։ Օրինակ գործարաններից մեկը ամսական վճարում է 135,000 դրամ։ Սանիտեք ընկերությունը մեր հարցմանը դեռ չի արձագանքել։ Փոխարենը մայրաքաղաքի փողոցներից մեկում հանդիպեցինք ընկերության աշխատակցի, որը միայնակ փորձում էր կարգի բերել աղբամանները։ Երկու օր էս իջնում հելնում եմ Պրոսպեկտո բանով այգիներով։ Հելնում եմ, որ շատ ալնում։ Շատ ալնում։ Էդո չէ, մեկ գիշերվայս մենը չի տանում։ Այդ չեն տանում, էսա, հա, լիքնա։ Տենց մի տենց չեմ բդիչել։ Էնա Պրոսպեկտը սա տեղերը տրակում էր։ Երևանի քաղաքապետարանից ևս խոստացել են արձագանքել խնդրին։ Այդ մասին պարզաբանումները խոստացել ներկայացնել փոխքաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։